Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն հայրենի իշխանությունները տարբեր քաղաքական ուժերի հետ ինտենսիվ քննարկումներ են անցկացնում իրավիճակից դուրս գալու ելքեր գտնելու համար։ Մեր աղբյուրների փոխանցմամբ իշխանության ներկայացուցիչներն անհանգստացած են օր-օրի լարվող վիճակից ու շատերի համար արդեն հստակ է, որ անհրաժեշտ են իշխանական վերնախավում կտրուկ փոփոխություններ կատարել։ Չի բացառվում, որ առաջիկայում իշխանության ներսում կրկին հրաժարականներ լինեն, ընդհուպ նոր վարչապետի ընտրություն։ Առայժմ, սակայն, այս ամենը միայն շատ թեժ քննարկվում է, ու վերջնական հանգուցալուծումը ըստ իշխանության ներկայացուցիչների կլինի առաջիկա օրերին։ Ի դեպ, իշխանությունն ամեն գնով փորձելու է հասնել նրան, որ 17 կուսակցությունների առաջադրած Հայաստանի Հանրապետության վարչապետու թեկնածու Վազգեն Մանուկյանը չընտրվի, այլ լինի անձ, որը ընդունելի կլինի միմիայն իրենց համար։ Բայց այն, որ իշխանության ներսում այս օրերին շատ լուրջ խմորումներ են ընթանում, դա փաստ է, որի պատճառով է նաև, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը ևս բազմաթիվ հանդիպումներ է ունենում տարբեր քաղաքական ուժերի լիդերների հետ։